Իրավական ոլորտում գտնվող խնդիրները քաղաքական հասնողները, որպես կանոն, չեն հետապնդում Հայաստանի Հանրապետության շահերը։ Իրավական ոլորտի հարց, խնդրեմ, հիմնավորումներով, իրավական մեր համապատասխան իրավամարմիններին դիմելով, նրանց գործունեության աջակցելով եւ այլն եւ այլն։ Բայց օգտվել այսպես տվյալ պարագայում ողբերգական առիթներից ինչ որ խնդիրներ բարձրացնելու փորձել սեպեր խրել, ես չեմ ընդունում։ Չէ կարծում, որ Պերմյակովին սկզբում ռուսների կողմից, երբ որ ինքը ձերբակալվեց, նրան արդեն հասցրել էին մշակել, որ պատասխանի հարցերին այնպես, ինչպես որ ռուսական կողմն է ցանկանում։ Չէ կարծում, որ այս հանցագործությունը հայ ժողովրդի համար, թեկուզ նաև իշխանությունների համար այլևս չի բացահայտվի մինչև վերջ։ Ես ձեր հետ չեմ կարող համաձայնվել, ոչ էլ կարող եմ ժխտել ձեր ասածը, որովհետև քնչական խմբի մեջ չեմ, անձամբ չեմ տեսել որևէ մեկին եւ չեմ լսել հարցականություններ, որ իրականացնում։ Գիտեք, հիմա որպես քաղաքական գործիչ ենթադրությունները ֆուտուրոլոգիայով զբաղվում, ես հիմա ճիշտ չի։ Եթե կունեմ էլ ենթադրությունը, դա իմ մեջ թողում նա, ես դրա մասին հրապարակա ինչ ասեմ, լավ։ Անձամբ կողմը Պերմյակովին հանձնեն հայկական կողմին, թե դուք եք գտնում, որ ռուսները նրան ավելի խիստ կպատժեն։ Ես անձամբ կարծում եմ, որ դա Հայաստանի Հանրապետության իրավական համակարգի խնդիրը պետք է լինի, բայց այն պետք է խորապես իրականացվի Ռուսաստանի Դաշնության իրավական համակարգի հետ համագործակցությամբ, որտեվ շատ խնդիրներ կան, որոնց պատասխանը ավելի էֆեկտիվ եւ օբյեկտիվ եւ խորքային հնարավոր կլինի ստանալ, եթե մենք ունենանք ակտիվ համագործակցություն Ռուսաստանի Դաշնության համապատասխան կառույցների հետ։ Սա այն հարցն է, որ Ռուսաստանի Դաշնությունը եւս մեզանից ոչ պակաս շահագրգիռ էլ արժեք բացահայտելու, որտեղ սա շատ նուրբ հարց է։ Բացի ցավ եւ ողբերգություն լինելուց շատ նաեւ շատ նուրբ հարց է, որի վրայից հասարակական ուշադրությունը երբեք չպետք է պակասի։ Որ Հայաստանի Հանրապետության իշխանությունների ոչ կայծակնային գործողությունները նպաստեցին այդ Գյումրիի բախումների նախարարության աճին, որ ինքը 99-ին այլ կերպ Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենց իրավահասությունների շրջանակներում ամենաարագ եւ օպերատիվ ձեւով արձագանքել են եւ կատարել են բոլոր գործողությունները, որոնք որ պետք է կատարեն։ Նախագահի արձագանքը եղավ մենակ Պուտինի զանգից հետո։ Ոչ, դուք սխալվում եք, նախագահի արձագանքը ամեն առաջի արձագանքն էր, նախագահը առաջին խորհրդակցությունը հրավիրեց, ցավակցական իր խոսքը պաշտոնապես ասեց, եւ այն պաշտոնապես առայսօր տեղադրված է նախագահի կողմից։ Նորից եմ ասում, սա շատ լուրջ խնդիր է, եւ Ռուսաստանի Դաշնությունը եւս շատ շահագրգիռ է այս հարցի, այս ողբերգական եղելության երջեք բացահայտման։ Եվ սա համագործակցության արդյունքում պետք է լինի։ Բայց Հայաստանի Հանրապետության տարածքում, Հայաստանի Հանրապետության տարածքում պետք է հանցագործը, ոչ իրագործը ստանա իր պատիժը եւ կրի այն։